Meknarkele, Putin Aliyev Handipuma. Մոսկվայում մեկնարկել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Աղբյուրի փոխանցմամբ Պուտինը շնորհակալություն է հայտնել Ալիևին Ղարաբաղի հարցում փոխզիջումային լուծումներ գտնելու համար։ Հանդիպումից այլ մանրամասներ առայժմ չեն հաղորդում։ Ավելի վաղ Կրեմլի մամուլի ծառայությունը հայտնել էր, որ Պուտին Ալիև հանդիպմանը նախատեսվում է քննարկել ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերային հարաբերությունների հետագա ամրապնդման առանցքային հարցերը, առևտրային ներդրումային և հումանիտար համագործակցության շեշտադրմամբ։ Նաև նախատեսվում է կարծիքների փոխանակում տարածաշրջանային արդիական խնդիրների շուրջ։ Հիմնական ուշադրությունը դարձվելու է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի պայմանավորվածությունների կատարման գործնական ասպեկտներին, այդ թվում ապաշրջափակման, տրանսպորտային եւ տնտեսական կապերի զարգացման խնդիրների լուծման հետ կապված, ասված է հաղորդագրությունում։ Եսով եմ, որ այդպիսի տաղանդավոր մարդկանց մասին կարծիք ասեմ, Մովսես Հակոբյանը Արշակ Կարապետյանի նշանակման մասին, armdaily.am-ը գրում է։ Քիչ առաջ նախագահականից հաստատել են, որ հրաժարական են ներկայացրել պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը եւ գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Արշակ Կարապետյանը, վերջինս կնշանակվի պաշտպանության նախարար։ armdaily.am-ը զրուցել է գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի հետ։ Պարոն գեներալ, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Վաղարշակ Հարությունյանը հրաժարական է ներկայացրել։ Լարվածության այս ֆոնին ինչպես է գնահատում պաշտպանության նախարարի հրաժարականը։ Լավ է, որ հրաժարական է տվել։ Կարծում եք, դա ճիշտ որոշում է եղել։ Չգիտեմ։ Քննարկվում է Արշակ Կարապետյանի թեկնածությունը պաշտպանության նախարարի պաշտոնում։ Ինչպես է գնահատում Արշակ Կարապետյանի նշանակումը այս պաշտոնում։ Հայ ազգին շնորհավորում եմ։ Կարծում եք, նա իսկապես այս պահին ամենալավ թեկնածուն է, ունի բավարար որակներ այս բարդ ժամանակահատվածում այդ գերատեսչությունը ղեկավարելու։ Ես ով եմ, որ այդպիսի տաղանդավոր մարդկանց մասին կարծիք ասեմ, ես կարծիք չունեմ այս նշանակման մասին, իսկ Վաղարշակ Հարությունյանի պաշտոնավարման ժամանակահատվածին գնահատական կտակ, ես արդեն ասացի, որ տաղանդավոր մարդկանց գործունեությունը չեմ գնահատում։ Պարոն Հակոբյանի, իսկ սահմանին մեր բանակի մեր զինվորականների պատասխանը համարժեք է թշնամուն։ Ես տեղյակ չեմ, թե ինչ է կատարվում, ես բանակում չեմ ծառայում։ Հարգելի տիկին Լազով, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության կառավարության գրասենյակում և ուրախ եմ այս հանդիպման համար։ Պիտի ասեմ, որ բարձ եմ գնահատում Եվրոպական խորհրդարանում ձեր գործունեությունը, և պիտի նաև իմ գնահատանքի խոսքերը ասեմ այդ առիթով։ Հատկապես շատ կարևոր եմ համարում, որ Եվրախորհրդարանի ընդունած վերջին բանաձևը, որտեղ առանձնահատուկ ընդգծում կար գերիների խնդրին, և ընդհանրապես բանաձև, որի համահեղինակներից էիք դուք, շատ կարևոր շեշտադրումներ էր պարունակում մեր տարածաշրջանում կայունության և խաղաղությանը նպաստելու իմաստով։ Շատ կարևոր եմ համարում բանաձևում ընդգրկված կոչը Թուրքիային ընդունել և ճանաչել հայոց ցեղասպանությունը, և ուզում եմ ընդգծել, որ դա մեզ համար ոչ միայն պատմական ճշմարտությանը առերեսվելու խնդիր է, այլև մեր ընթացիկ իրադրության ճիշտ գնահատման և ճիշտ մեկնաբանության շատ կարևոր բաղադրիչ։ Պիտի ողնակությամբ նշեմ, որ Եվրամիության հետ մեր հարաբերությունները շատ լավ դինամիկա են ստացել։ Հունիսին ես հանդիպում ունեցա Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ, որից հետո տեղի ունեցավ Օլիվեր Վահրեի այցը Հայաստան, որտեղ ըստ էության պաշտոնապես հայտարարվեց Հայաստանի 2.6 միլիարդ եվրոյի աջակցության փաթեթ հատկացնելու վերաբերյալ։ Երկու օր առաջ տեղի ունեցավ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի այցը Հայաստան, որտեղ մենք ավելի կոնկրետացրեցինք մեր համագործակցության ծրագրերը և պլանները։ Պիտի առանձնահատուկ շեշտադրեմ մեր երկրի հարաբերությունները Ֆրանսիայի հետ, և մենք հպարտանում ենք այդ հարաբերություններով, և ասում ենք, որ
ֆրանսարական հարաբերությունները ունեն առանձնաշնորհյալ բնույթ։ Կրկին հունիսի 1-ին ես շատ կարևոր հանդիպում եմ ունեցել Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Մենք նաև մեր գործակցության վերաբերյալ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել եւ իհարկե մենք կարծում ենք, որ Ֆրանսիայի հետ մեր հարաբերությունների հետագա զարգացումը եւ խորացումը պիտի առաջնահերթություն լինի մեր օրակարգում եւ պիտի ասեմ, որ բարձր եմ գնահատում նաեւ այն դերակատարումը եւ շահագրգիռ մասնակցությունը, որ Ֆրանսիայի նախագահը ունենում է մեր տարածաշրջանի անվտանգային հարցերի կառուցողական լուծման գործում։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ եւ կարծում եմ դուք գիտեք, որ մենք ձեզ համարում ենք Հայաստանի եւ հայ ժողովրդի մեծ բարեկամ, եւ բայց նկատի առնելով նաեւ, որ դա դուք պաշտպանում եք ճշմարտությունը եւ դա շատ կարևոր է եւ ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքները, որը առանձնակի կշիռ է տալիս ձեր գործունեությանը։ Merci monsieur le premier ministre. Շնորհակալություն բարի վարչապետ։ Merci de me recevoir. J'ai regardé votre biographie et j'ai vu que nous sommes nés le même jour, le 1er juin. Շնորհակալություն որ ինձ ընդունեք, ես ձեր կենսագրությունը նայեցի ու տեսա, որ նույն օրն եք ծնվել, հունիսի 1-ին։ Vous faites partie des gens qui aiment relever les défis compliqués. Et je crois que vous les relevez avec beaucoup de talent. Je voulais d'abord vous féliciter pour votre victoire aux élections. C'est un choix d'autant plus important dans l'environnement régional qui est le vôtre. Սա առավել եւս կարեւոր է հաշվի առնելով տարածաշրջանային համատեքստը։ Je viens ici à la fois comme membre du Parlement européen et notamment comme présidente de la sous-commission de la défense et de la sécurité et aussi comme française, ancienne ministre d'Emmanuel Macron qui est évidemment informée de ma visite. Ես այստեղ գալիս եմ եւ որպես եվրոպական խորհրդարանի ներկայացուցիչ, մասնավորապես խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության ենթահանձնաժողովի նախագահ, բայց նաեւ ինչպես ֆրանսուհի նախագահ Մակրոնի կառավարության անդամ, որը բնականաբար տեղյակ է իմ այցի մասին։ Je me suis en effet beaucoup battu pour que le Parlement européen rappelle à la Turquie la nécessité de reconnaître le génocide des Arméniens. Ես իսկապես շատ եմ պայքարել, որպեսզի Եվրոպական հանձնաժողովը հիշեցնի Թուրքիային հայոց ցեղասպանության ճանաչման անհրաժեշտությունը։ Parce qu'on ne peut pas construire l'avenir si on ne reconnaît pas le passé. Որովհետև հնարավոր չէ ապագան կառուցել, եթե չենք ճանաչում անցյալը։ Et je continuerai d'être une amie de l'Arménie au Parlement européen comme beaucoup de députés français, mais en ce qui me concerne